որոշել ընտրողներին եւ մտածում եմ, որ իմ ձևերը նորից անցնելու է, մարդկանց վախեցնելու է, ինչ-որ բան հիշեցնելու։ Ես նման կարծում մեղադրանքներ չկան հեն թեկնածուների հասցեին, որոնց հասցեին չեն կարող լինել, հա, ինչի օրինակ Լևոն Բարսեղյանի հետ կապված տենց տեղեկություն չկա, կամ այն մյուս ընդդիմադիր թեկնածուի, կամ այն մյուս ընդդիմադիր Մինչև այս էլ ասում էիք Լևոն Բարսեղյանին, ով քվե տա, Իմիջիալոց ես ուզում եմ ներողություն խնդրել, պարոն Բարսեղյանը նաև անդրադարձել էր, ես տենց մի պահ մտքիցս դուրս էր եկել ընդհանրապես, որ ինքը մասնակցում է, եւ ես իրան նկատի չեմ ունեցել, երբ որ ասել եմ, որ կա հին եւ նոր, ես իրան նկատի չեմ ունեցել այդ։ Բայց տեսեք, ասում են ինչպես է ստացվում, որ Կլինի այնպես կանգնենք, որ ես էլ կողք կանգնեմ, դուք էլ։ Ասում են ինչպես է ստացվում, որ երբ որ ՔՊԻ Սարիկն է Շիբինը փռում ասֆալտին, դա ընտրակաշառք չի, բայց երբ Մարտուն Գրիգորյանն է փռում Շիբինը ասֆալտ չունեցող փողոցում, դա համարվում է ընտրակաշառք։ Չի կարա տենց Չի կարա տենց Եթե նման փաստ կա, երկուսն էլ համարվում է ընտրակաշառք եւ երկուսն էլ պետք է պատժվեն։ Մեր Սարիկը լինի, ով ուզում է լինի, չկա տենց բան։ Չկա տենց բան, եթե դրա ապացույցները կա, ես պահանջում եմ դա ներկայացնել եւ պահանջում եմ, որ դրա հետքերով իրավապահ մարմինները գնան, չի կարա երկակի ստանդարտ լինի։ Բայց այն մարդիկ, ովքեր որ տարիներ շարունակ այդ նման գործելաոճով աշխատել են, որոնց բերումով մենք իրանց անունները գիտենք, հա, վերջի վերջո, զարմանալու բան չկա, հա, նույն Պարզապես 7 տարի է որևէ մեկը դատված չէ կաշառք, ընտրակաշառք տալու կամ վերցնելու համար։ Չէ, տենց չի, տենց չի։ Նաև կան գործեր բանի հետ կապված 2021 թվականին, էլի նույն պատիվ ունեմ ներկայացուցիչների հետ կապված, կան գործեր, նայեք ջան, լավ չեք տիրապետում, մի հատ ճշտեք, կան Կարող եք ասել դեպքեր, Ես ճիշտն ասած, որևիցե ձևով ներգրաված չլինելով չեմ կարող ասել, քաղաքական հայտարարությունների մակարդակով ինչքանով որ գիտեմ, այնքանով գիտեմ, բայց գիտեմ, որ տենց չի, իհարկե կան մարդիկ, որոնք դատված են, որոնց հետ կապված վճիռներ կան, որոնք էլ շատ երկար այդ պրոցեսի մեջով անցնում են։ Արդյոք անհանգստություններով չի պայմանավորված դուքում ընտրություններից 2 օր առաջ ընդդիմադիր թեկնածուների հանդեպ այս քրեական հետապնդումները, որը քաղաքական իրականում հետապնդումներ են, եւ դուք ձեր թեկնածուի ընտրվելու շանսերը բավականին ցածր, այսպես գիտակցում եք, որ ցածր է, դրա համար են այս ամեն ինչը իրականացվում։ Չէ, եւ ես կարող եմ դա ապացուցել, որովհետեւ նախ եւ առաջ տեսեք, նման գործելաոճ մենք երբևիցե չենք կիրառել, նույնիսկ այն պարագայում, երբ որ դրանից կախված էր մեր կյանքը, մեր ֆիզիկապես գոյությունը, 2021 թվականի մասին է խոսքը, առնվազն կյանքը, այնտեղ քրեական գործեր, հետապնդում եւ այլն։ Երկրորդը, տեսեք, մենք շատ տարբեր տեղերում պարտվել ենք ընտրությունները եւ հիմա կան շատ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչ թիմ ղեկավարներ։ Նաեւ նույնը տեղի է ունեցել նաեւ Գյումրիում, հետո կոալիցիա են կազմել եւ դրա համար, դրա խաթր, դրա հա հետո դա կոալիցիաները քանդվում են, ասենք անկախ նրանից դա նույնիսկ երկու ընդդիմադիր կուսակցություններն են, խմբակցություններն են իրար հետ հիմա վիճվում, կոալիցիան ինչա որ չքանդվի։ Ժամանակի ընթացքում, երբ որ տեսել ենք, հասկացել ենք, որ տորպեդահարվում այն գործերը, որը որ մեր ավականին Գյումրիում ուզում է անել, բնական է, բայց պատասխանատվությունը, գիտեք ինչ, այ հետաքրքիր բան կա այդտեղ, մարդկանց ընկալումը Գյումրիում մինչև կոալիցիա քանդվելը եղել է այն, որ քաղաքացիական պայմանագիրն է իշխանության ու չի անում, տենց վերագրվել է մեզ, ու բնական է դրա պատճառով քանդվել է, իսկ ինչ վերաբերում է մեր թեկնածուին, Ասած է, Ալավերդուն էր վերաբերվում, Վանաձորին էր վերաբերվում, որ հետընտրական զարգացումներ եղան, երբ որ ընտրված թեկնածուն ընդդիմադիր հայտնվեց, այո, ձերբակալվեց, Գիտեք ինչ, հայտնվեց քրեական իրավապահների ուշադրության այդ այն հայտնի հարցն է, սկզբից ձուն ա եղել, թե հավն ա եղել, հա։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր որ քրեական հանցագործություն են կատարում, հաճախ փորձում են պատասպարվել ազգային ժողովում, քաղաքականության մեջ։ Այդ դեպքերը նոր չեն, այդ դեպքերը մենակ մեր ժամանակում չի եղել։ Եվ եղել է ժամանակահատված, երբ որ ինչ որ մարդկանց հետ հաշվեհարդար տեսնելու համար իշխանությունը բան արել, բայց խնդիրը այն է, որ այսօր մեր նկատմամբ ամենամեծ մեղադրանքը այն է, որ ինչի են ընդհակառակը այդ մարդիկ դուրսը, ինչի են այդ մարդիկ, ովքեր որ բոլորի կողմից ընկալվում են որպես հանցագործ, որպես խուժան, դեռ դուրսը։ Այդ մեղադրանքը ես ընդունում եմ։ Այդ մեղադրանքը ես ընդունում եմ, ուղղակի ես քաղաքական գործիչ եմ, ես իրավապահ չեմ, ես բնական է այդ հարցադրումը անում եմ։ Հենց որ այդ պիտակը, այսպես ասած, այս իշխանությանը կպցնելը չի ստացվել ոչ 2021-ին, ոչ էլ հիմա է ստացվել, չկա տենց բան եւ չի կարող լինել։ Կռվենք, կռվենք, խնդիր չկա, մեր ժողովրդի որոշի լիրիկն է։ Համապետականը մեր ժողովուրդը տենց կորոշի։ Մենք հլու հլազանդ կընդունենք մեր ժողովրդի որոշումը ու կհռչակենք, որ դա մեր հաղթանակն է, որտեղ մենք ենք ընտրության ինստիտուտը Հայաստանի Հանրապետություն բերել, որ մարդիկ գնում են եւ ընտրությունով որոշում կայացնում։ Շատ ցավոտ չի լինելու Գյումրու պարտությունը ձեզ համար։ Դե ես չեմ կարծում, որ մենք այնտեղ պարտվելու ենք, բայց լավ չի լինի, իհարկե լավ չի։ Եթե պարտվեք, պարոն Սիմոնյան, ի՞նչ եք կարծում, պետք է համապետական ընտրություններ անցկացնել ժամանակից շուտ։ Դրա կարիքը չկա ու ես չեմ կարծում, որ մենք պարտվելու ենք, մենք հաղթելու ենք այնտեղ, գյումրեցին հաղթելու է, որովհետև ես չեմ կարծում, որ գյումրեցին, ով միշտ ընտրությունների ժամանակ իր բարձր գիտակցությունը ցույց է տվել, այսօր պահի տակ կուրացել է ու չի տեսնում, ովքեր են մի կողմում, էլի ընդհանրական չասելով, հա, ովքեր են մի կողմում եւ ովքեր են մյուս կողմում, ովքեր է հիմնական ֆավորիտ ընդդիմադիր թեկնածուն չակերտավոր եւ ով է այն մյուս թեկնածուն, իրանք շատ լավ ամեն ինչ հասկանում են եւ ես վստահ եմ, որ գյումրեցիները գնալու են եւ քվեարկելու են։ Այդ մարդկանց ամբողջ հաշվարկը նրա մեջ է, որ գյումրեցիները վախի մթնոլորտից կամ ինչ որ խուժանական, տենց գողական բաներից ելնելով չեն երթալու քվեարկել։ Ես վստահ եմ, որ գյումրեցին իրանց պատասխանը տալու է։ Դուք ՔՊ-ի ցուցակը կարդացել եք, պարոն Սիմոնյան, Գյումրու 99 հոգուց մի հոգի այնտեղ, որ երևի վարչական պաշտոն չի զբաղեցնում, կամ մի քանի հոգի, որ դպրոցում չի աշխատում, համայնքապետարանում չի աշխատում, մարզպետարանում չի աշխատում, բուժհիմնարկներում չեն աշխատում, բոլորը ՔՊ-ականներ են ու բոլորը այն վարչական ռեսուրս տնօրինող կառույցներում են աշխատում։ Սա մտահոգիչ չէ՞։ Տեսեք, նախ բա ՔՊ-ի ցուցակն է, բա ՀՀԿ-ի բանից պետք է լինեին, կուսակցությունից պետք է ՔՊ-ից լինեին, դա մեկ։ Երկրորդը, տեսեք, մեր հանրության մեջ կա ազատ լրատվամիջոցներ, կան ՀԿ-ներ, կան անհատներ, որոնք որ զանգում են եւ բացահայտում են պետական ռեսուրսի կիրառումը եւ դրա մասին ազատ հրապարակում են անում։ Եթե նման հրապարակում կլինի, բնական է դրա պատասխանը կլինի։ Ու ես կոչ եմ անում ավելի ակտիվ լինեն հետաքննող լրագրողները, ՀԿ-ները, որոնք զբաղվում են ընտրությունների նկատմամբ հսկողություն իրականացնել, կոչ եմ անում ավելի ակտիվ լինեն։ Պահանջում եմ։ Իշխանությունը ականջալուր չի այդ հրապարակումներին, ՀԿ-ների։ Տենց չի, տենց չի, ես համաձայն չեմ, համաձայն չեմ, որ տենց է։ Դուք պատկերացնում եք, որ այդ նույն րոպեին տենց Զևսը վերևից կայծակը պետք է խփի եւ ինչ-որ մեկը փոշի պետք է վերածվի, տենց չի։ Բոլոր այդ դեպքերը, այս ընթացքում, այս 7 տարվա ընթացքում բազմաթիվ բացասական դեպքեր են տեղի ունեցել, բազմաթիվ կառավարման հետ կապված եւ մեր գործունեության, դրանք բոլորը, որոնք որ հրապարակվել են, դրանք քննվել են։ Եթե ձեզ թվում է, այստեղ որ ընդդիմադիրները օրինակ հրապարակումներ են անում, մենք դա ներսում չենք քննարկում, հետևություններ չենք անում եւ քայլեր չենք ձեռնարկում, դուք շատ սխալվում եք։ Չկա գեթ մեկ դեպք, որ մենք դրա հետևից չգնանք։ Բայց դե գիտեք ինչ, մեր հանրության մեջ այս իրավիճակում, երբ որ մարդկային ռեսուրսների հետ կապված նաև խնդիր կա, մենք շատ հաճախ ականատես ենք եղել, որ նույնիսկ մեր կուսակցականը, մեկ էլ մեր նիստերի ժամանակ մի հատ այնց բան ասում, բոլորս զարմացած նայում ենք, թե դու ոնց ես ընդհանրապես եկել ստեղ չկիսելով այս ամեն ինչը։ Հիմա դուք բռնաճնշում չեք համարում այն ամեն ինչը, ինչ արվում է ընտրություններից 3 օր առաջ, թեկնածուի հորը, տղային ձերբակալում են ինչ-որ գործով, որը որ Չէ, դա ինչ որ գործով չի, նայեք, ասում եք բռնաճնշում 3 օր առաջ, եւ երբ պիտի ընտրություն կեղծողը այդ ընտրությունները կեղծի, մի տարի առաջ, մի տարի հետո, այդ գործողությունը, այդ ճնշումը, որը որ փորձում են իրականացնել, իրականացնում են ընտրություններից մի քանի օր առաջ։ Իրականացնում են, իրավապահները դրան արձագանքում են։ Երբ պիտի ինչ որ վերացական հանցագործը, վերացական ընտրություններ կեղծի, մի քանի օր առաջ փող բաժանի, ճնշում գործադրի եւ այլն եւ այլն։ Էլ չեմ ասում, որ կներեք, բայց ոչ, էլի, ասենք, ասում եմ, մեր կյանքի հարցն է կանգնած եղել, մեր ընտանիքների, մեր ապրել չապրելու, մենք այդ քայլին չենք գնացել։ Մենք այդ քայլին չենք գնացել, երբ որ մեր կյանքի հարցն է եղել, թքած որևիցե պաշտոն։ Դե մենք որևիցե մեկին չենք հանում, Նարեկ ջան, դու ինքդ տեսել ես հրապարակը լեցուն, ասենք այդ քարոզարշավը, թե ինչ մթնոլորտ էր, Մեղրիում, Ագարակում տեղի ունեցած դեպքերը, Սյունիքում տեղի ունեցած դեպքերը, այստեղ Բաղրամյանի պողոտայի վրա տեղի ունեցած, մենք ոչ մեկին չենք հանում, մենք որևիցե մեկին հանելու բան չունենք։ Մենք, տեսեք, ուժը, այսօրվա իշխանության ուժը կայանում է նրանում, որ մենք ազնիվ ենք, մեր սխալների մեջ էլ մենք ազնիվ ենք։ Ասում եմ, սխալներ ունենք, բայց մենք մեր աշխարհների մեջ ազնիվ ենք։ Իրանք այդ բանը չունեն։ Դուք Քոչարյանին եք սարքել, պարոն Սիմոնյան, ձեզ այլընտրանք, եւ դուք էլ պարբերաբար հպարտանում եք այդ Նարեկ ջան, ոնց ենք սարքել։ Կասես այդ սարքելու մեխանիզմը ոնց է։ Քաղաքական գործոն եք դարձրել։ Իսկ Սերժ Սարգսյանի ելույթը ընտրություններից մի քանի օր առաջ, երբ որ ինքը առաջին անգամ սեռական բնույթի հայհոյանքներ էր տալիս, դա մեզ օգուտ տվեց, թե վնաս տվեց։ Կարող է Սերժ Սարգսյանին ենք մենք սարքել։ Չէ, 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 հարց եմ տալիս, եղբայր։ Այս պարտված իշխանությունը, քան նախկինները։ Լավ, համաձայն եմ, որ ընդունում եմ, որ տենց բան ասում են, բայց այդ դաշտը մենք չենք ձևավորում։ Այդ դաշտը մենք չենք ձևավորում։ Ինչ որ մեկը հենց մեզ սատարում է կամ համահունչ բան է ասում, օրինակ Հանրապետություն կուսակցությունը, ասում է՝ «Էդ է, ձեր սարքած ընդդիմությունն է»։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մեզ ամենավերջի ձևով քննադատում են, ասում ենք՝ «Ձեր սարքած իշխանությունն է»։ Մենք ընդդիմադիր դաշտը չենք կառավարում։ Ես մեղադրում եմ ընդդիմությանը, որ իրանք իրանց ֆինանսները օգտագործելով, իրանց ԶԼՄ-ները օգտագործելով քաղաքական դաշտը փակում են նոր ծնվող ուժերի համար, բայց եթե ես միջամտեմ, արդեն այդ միջամտությունը որպես իշխանություն անելուց հետո այդ ընդդիմությունն էլ արդեն արհեստական է լինելու։ Ես չեմ, դու ես, եղբայր։ Ո՞րն է այն գործողությունը, որը որ մենք արել ենք Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանին ուժեղացնելու, եւ ո՞րն է այն գործողությունը, որ մենք չպետք է անենք, ո՞րը։ Չէ, սպասի, ո՞րը։ Դե դուք բերել եք իրեն։ Ինչ ենք բերել։ Ինքն է հայտարարել։ Գործ եք հարուցել, նկատի ունեմ Այսինքն ինքը ոչ մի բան չէր արել, մենք գործ ենք հարուցել։ Հա, հետո դա կիսատ եք թողել հետո եւ Չէ, դե հələ չի պարզվում, մի շտապի։ Մի շտապի, քրեական գործը կա, հələ շարունակվում է, մի շտապի։ Որևիցե մեկը, այսինքն քրեական գործ որ հարուցեցինք, այդ մարդը դառնում է քաղաքական գործոն, շատ քիչ մարդ կա, որ քրեական գործը հարուցված եւ ինքը քաղաքական հայտարարություններ չի անում եւ չի դառնում քաղաքական գործ։ Չէ, տենց չի։ Ես ասում եմ, շատ լավ է, որ իրանք կան։ Եվ ես խորհուրդ եմ տալիս իրենց ընդունեն վարչապետի առաջարկը բանավեճի մասնակցելու եւ գան այդ բանավեճին։ Չնայած Դուք դատապարտում եք Նիկոլ Փաշինյանի այդ բառապաշարը, որ երեկ խորհրդարանի ամբիոնում Կոնկրետ որ բառապաշարը։ Ոտնակոխ կանեն, վերընտեղեն։ Դե խոսակցության մեջ կարելի է բանին, ընդդիմախոսին պատեպատ տալ միանշանակ, եւ ես հաճախ այդ նույն բանը անում եմ իմ ընդդիմախոսին, ես պատրաստ եմ պատեպատ տալ եւ որևիցե ձևով չեմ դատապարտում, ես դատապարտում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի ներվերը ուտելը, այս ապատեղեկատվությունը տարածելը ու այն կեղծիքը, որ ինք իրանք անում են, բայց վարչապետին ես չեմ, ես երկրորդում եմ, երկրորդում եմ։ Սերժ Սարգսյանի գրասենյակը արձագանքել է, պարոն Սիմոնյան։ Քաղաքական դիակ են։ Իրանք քաղաքական դիակ են, ասեմ ավելին, նախկին նախագահ էլ չեն, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը չի ընտրվել Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ոչ մի անգամ։ Լևոն Տեր-Պետրոսյանը 96 թվին չի ընտրվել։ Սերժ Սարգսյանի գրասենյակը Չընտրված եռյակն են, էլի իրանք։ Գրասենյակները, նախագահները արձագանքել են, օրինակ, Սերժ Սարգսյանի գրասենյակը Ես այդ նախագահ, տեսեք, ես իմ գրասենյակը, չէ, իմ գրասենյակը, չէ, իմ գրասենյակի, չգիտեմ, քարտուղարը ուղարկեք, ինքը կարձագանքի։ Իրանք արձագանքելու մի ձև ունեն։ Գան խոսակցության։ Իրանց նույնիսկ խմբակցությունը չի կարողանում գա եւ բովանդակային, ոչ թե գա ասի դավաճան, դավաճան դու ես, չի կարող գա բովանդակային զրույց վարի։ Ռոբերտ Քոչարյանը կարողանալու է Նիկոլ Փաշինյանի հետ ինչ որ իրականության մեջ բանավիճի, բովանդակային կարողանալու է բանավիճի, Սերժ Սարգսյանն է կարողանալու։ Դե Լևոն Տեր-Պետրոսյանն է կարողանալու, գալու է բան ասի, հետո կողքից են մնացած ասում են, ասել են դուք տենց մի 100 տարի կանցնի եւ դուք կհասկանաք, թե ինքը ինչ նկատի ունի։ Այդ շատ սաղ լավ ճանաչում ենք։ Հաղթած նախագահներին ինչու չպետք է կարողանան բանավիճել։ Մեկը մյուսի հետ ինչ կապ ունի, ուզում եմ հասկանալ։ Այսինքն, դե թող, էդ եմ ասում, շատ լավ ես ասում, բա թող գան։ Վարչապետը երեկ ասեց, մեկը ասել է, Աշոտյանը հրավիրել թող գան, թող գան, Աշոտյանը ում էր հրավիրել բանավեճի, բայց Աշոտյանի ու վարչապետի լեվելները չեք նկատում, որ տարբեր երկրի ղեկավար, ես էլ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եմ հրավիրում, թող գան իմ հետ բանավեճի։ Լեվելների տարբերություն գոյություն ունի քաղաքական կշռի։ Ով։ Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե իրանք նախագահ են եղել, ես երկրի նախագահ չեմ եղել եւ երկրի ազգային ժողովի նախագահն եմ։ Իհարկե քաղաքական լեվելով իրանք բարձր են, միանշանակ։ Ի վերջո ով էր երեկ ցուցում տվել, խոչընդոտել։ Ես նման ցուցում չեմ տվել եւ ես այսօր ԿՊՑ-ի աշխատակիցների հետ զրուցել եմ, որ նման բան այլևս չկրկնվի եւ պետք է ասեմ, որ իրենց էլ մեղադրելի չի, որովհետեւ ըստ գործող կանոնակարգի ներս անցկացնել չէր կարելի որևիցե պաստառ եւ իրանք իրանց արձագանքելու պատճառը նաեւ դա է եղել եւ ես այսօր նաեւ իրենց հետ քննարկել եմ, որ մենք փոփոխություններ իրականացնենք, որպեսզի նման արգելք չլինի եւ եթե վիրավորանք չի պարունակում կամ սպառնալիք ակնհայտ չկա, որպեսզի որևիցե ձևով չմիջամտեն ու ես համարում եմ, որ պետք չէր երեկ նման ձևով արձագանքել, մի քիչ ավել էր, քան պետք էր։ Պարոն Սիմոնյան, ես քիչ առաջ զրուցում էի Գեղամ Մանուկյանի հետ եւ խոսելով Հակակոռուպցիոն կոմիտեի տարածած հայտարարության մասին, նա ասաց, որ իշխանությունները վախենում են, որ Գյումրիում պարտվելու են, այդ պատճառով են այդ տեսակ բաներ անում, ինքը չի հավատում այդ հայտարարություններին եւ կարծում է, որ դա քաղաքական հետապնդում է ընդդիմադիր թեկնածուների։ Մի 15-20 րոպե հարցազրույցը հետ տվեք, պատասխանը վերցրեք դրեք։ Շնորհակալ։